Բարի օր, եթերում տոնական երկու գումարածն է, ես Արմեն Գեղամյանն եմ, իմ կողքին իմ գործընկերն է Գոհար Ադամյանը։ Եվ ես ներկայացնեմ մեր հրաշալի հյուրերին՝ Կալիֆոռնիայի Գլենդել քոլեջի հայոց լեզվի և գրականության ուսուցիչ Գառնիկ Սահակյանը, հարավային Կալիֆոռնիայի համասանի հայագիտության ինստիտուտի փոխտնօրեն Շուշան Կարապետյանը և ռեժիսոր դերասան Աշոտ Ադամյանը։ Բարև եկել։ Ինչ լավ է, որ այս շատ գեղեցիկ օրը մենք միասին ենք և կարող ենք տոնել և խոսել նաև 2020-ի մասին, սպասելիքների մասին, անակնկալների մասին, Հայաստանում արդեն տոնական, տոնածառի լույսերը մի քանի օր է վառված են, մարդիկ բարձր տրամադրության մեջ են, այստեղ արդեն Սուրբ Ծննդյան տոնը եղավ, բայց մենք հայերս սպասում ենք միշտ, չէ, ամանորի գալուն և դրանից հետո իհարկե Սուրբ Ծննդյան տոնը։ Ձեզ համար, այ ինչ տոն է ամանորը և Սուրբ Ծնունդը և որն է ավելի առաջնային, որն է ավելի այսպես սպասումով նշում։ Շուշանից սկսենք։ Թեև ես այստեղ եմ մեծացել, բայց դեռ մեր ընտանիքում ամանորը գերիշխում է, նոր 5 տարեկան աղջկաս էի պատմում, որ իմ ամենավաղ հիշողություններից մեկն է, որ հիշում եմ գիշերվա ընթացքում ծնողներս ներքնակի տակ մեր նվերներն էին տեղավորում, որ նոր տարվա օրով բացենք, և դեռ մինչև հիմա հետաքրքիր է ի հակառակ ամերիկյան սովորությունների, մեր ընտանիքում դեռ նոր տարվա ընթացքում է այդ նվիրելու, բացելու, սպասելիքների արարողությունը կատարվում։ Այսինքն կան դեռ նվերներ, որ չեն ստացել երեխաները ստանալու են ամանորին։ Ինչ որ փոքրիկ բողոքներ հնչում են, թե ինչու ենք մենք սպասում, իսկ բոլորը արդեն իրենց ստացել։ Եվ իմ պատասխանն է, որ ես եթե պիտի սպասեի, ուրեմն դուք եք։ Այո, ընտանիքում սպասում են, ծմեր պապիկ ալ։ Նվերը շատ ավելի քաղցր է, այնպես որ այո, դա լավ սպասում է, լավ զգացողություն է։ Ձեզ համար Գառնիկ։ Ես մեծացել եմ նախկին սովետական երկրում, մեզ համար կարևորը նոր տարին էր, դա երևի ամենամեծ տոնն էր, ինչպես նաև հիմա մեզ ամենամեծ տոնն է, փոքր տարիքից մենք սպասում էինք այդ օրվան իր ամեն ինչով տոնածառով գալն, բացի այդ հավաքվում էինք հարազատներով, բարեկամներով, մեկի տանը հիմնականում ասենք մեծի տանը պապիկ ունեինք, բոլոր ազգականները հավաքվում էին, և դա իսկապես տոն էր, մենք նվերներ չէինք տալիս, չեմ հիշում նվերներ, բայց այդ հավաքվել այդ ուրախությունը, միասին անցկացնել այդ օրը, արդեն մեծ նվեր։ Քաղցրավենիքով ու խմիչքով այցելում էին միմյանց, դա որ պարտադիր էր, ես էլ եմ հիշում, բայց հա, բայց այդպես մասնավոր նվերներ, հա, մի քանի կոնֆետի քսի բաներ։ Այո, իսկ երբեմն պատահել է, որ նույն քաղցրավենիքը պտտվի և հետ կա ձեր վերադառնա ձեր տուն։ Այո, հետո հիշում եմ, որ հայկանայք փորձում էին հիշել, ով ինչ էր բերել, որ այդ նույն բանը չտանել, նույն ընտանիք հետը չվերադառնա։ Աշոտ, դե ես որպես հին սովետական բանակի տարեկից և երկրացի, ինձ մոտ նոր տարին այսպիսին է եղել, ես նույնիսկ կարող էի չիմանալ փոքր ժամանակ, ասենք թե որ դա նոր տարի է, թե նոր տարի չի, բայց մի տեսակ հոտերը սկսում էին բազմազանանալ, այդ դեպի նոր տարի մոտեցման, մեկ էլ այնպիսի հոտեր էիր առնում, այնպիսի բույրեր, որոնք որ տարվա ընթացքում չէին եղել, սա կասկածներ էր առաջացնում, հետո ինչ-որ տեղեր գտնում էիր ինչ-որ բան այդ պահված, ասենք կոնֆետներ կամ բաներ, որ հանկարծ չկար, իսկ ես ինչու հայտնվեց, աշխատանք էր սկսվում, այո, ընկույզը, պնդուկը, այդպիսի բաներ շատանում էին, ակտիվությունը շատանում էր, ինչ-որ գնալ գալն էր շատանում, և զարմանալիորեն այո ոմանց ձեռքին փաթեթներ էին հայտնվում, որոնք շարժում էին մանկության հետաքրքրությունը, և անպայման ուզում էիր տեսնել այդ փաթեթի մեջ այդ ինչ կա, ու մեկ էլ պոպոկ մանդարինը, որ եվ գնում էինք, ասենք, տարբեր մեր աշխատավայրերը ծնողների և ընդեղ ծմեր պապիկը գալիս էր ու մեզ տալիս էր սմքած և կիսախոնավ պեչենիներ, մանդարիններ և տարբեր տեսակի ընդեղ ներկոտած մարդիկ գալիս էին ուրախանում են, դե մեկ էլ երեխա էինք, մի բան ներկեր, մենք ուրախանում էինք, ծիծաղում էինք և մեզ համար հաճելի էր, մի հատ ձմեր պապիկը ասում է շնորհավոր նոր տարին, մենք հալվում էինք, մաշվում էինք, բայց թևածում էր հետևյալը, չկա պոպոկ մանդարին, այսպես նոր տարին, այսպիսի բան կար, այսինքն ինքը գալիս էր ինձ մոտ բույրերով, աշխուժությամբ, մարդկանց շարժ ու ձևը և քայլվածքը փոխվում էր, իհարկե, և մեկ էլ սպասումը, որ
բարձի տակ արդյոք ինչ է լինելու։ Ու պայծառ մանկական հուշերը։ Եվ մինչև այսօր ինձ մոտ խոսովանում եմ այդպես է։ Ես մի հարց ունեմ, եւ այդ հարցը այս պարագայը միայն ես կարող եմ ձեզ բոլորին տալ, քեզ էլ եմ տալիս դեպի այդ հարցը։ Այ ինչ է փոխվել մանուկ ժամանակ նոր տարին եւ հիմա ծնող լինելով նոր տարին, շատ հետաքրքիր զգացողություն է, որ ես դեռևս այդ հարցի պատասխանը չունեմ։ Ինձ հետաքրքիր է ձեր պատասխանը, այ նոր տարին ինչ խորհուրդ ունես այն ժամանակ եւ հա բոլորին պատասխան։ Դամ ես բոլորին եմ։ Այդ ծայրից ենք սկսելու պատասխանել այդ պատճառը։ Իհարկե փոխվում է, իհարկե փոխվում է, որովհետեւ ես հիշելով իմ մանկական հուշերը, ասենք թե ես բնականաբար կարող եի պատկերացնել, որ իմ երեխան նկատում է, որ բույրերը փոխվեցին, բանը փոխվեցին, բարձի սպասելիք կա, բարձի տակ ինչ կա, եւ բացի այդ մի բան էլ կա, որ անդադար, երբ որ երեխային, ասենք, մեծացնում ես ձմեր պապիկի սպասումով, հեքիաթի արգայությամբ, հեքիաթի ներկայությամբ եւ սպասումով, իհարկե երեխան շատ ավելի բան ստանում, որովհետեւ սպասելիքը դեպի պայծառը, դեպի գեղեցիկը, դեպի, այո, մի բան ստանալու, այստեղ խնդիրն այն չէ, որ ինձ բան կբերեն կտան, այլն սպասումը, որ իսկ ինչ ա լինելու այդտեղ։ Այդ պայծառ զգացողությունը, որպես ծնող դու վերցնում ես քո վրա ձմեր պապիկական պարտավորություններ որոշակի, եւ անպայման այնպես է ստանում, որ ձմեր պապիկը գա, բայց խոստովանեմ նաեւ, որ պետք է այնպես անես, որ ձմեր պապիկը դու չես, թեև երեխայի համար, ասենք թե երբ որ ինքը կմեծանա, գլխի կընկնի ուղղաց մեր։ Բայց ձմեր պապը, որովհետև շատ զբաղված է այդ պատճառով եւ ամեն տուն չի հասնում, կա իր օգնականները ունի, բնական է, որ մեր տուն միշտ գալիս էր ձմեր պապիկը, որովհետև ես հիշում եմ, որ երբ որ երեխաներս քնած էին, ձմեր պապիկը գալիս էր մտնում էր տուն եւ բարձի տակ էր ինչ-որ բան դնում, եւ տոնածառի տակ էր ինչ-որ բան դնում, ինչ-որ մի բան էր անում, ձմեր պապիկը կար։ Ուրիշ բան, որ երեխաները իսկով ասել, որ ձմեր պապին պետք է տեսնես, ուզում ես տեսնես, գնա հանդեսի կտեսնես։ Ես գիտեմ, որ ձմեր պապին պետք է չտեսնեիր, պայմանը դա է։ Ձմեր պապիկը դիշերը գալիս է անտեսանելի ձևին։ Ես հիշում եմ, որ Գոհարը ինչ-որ մի տարի որոշեց սպասել ձմեր պապին, շատ երկար երկուսով նստեցին, որ վերջապես տեսնեն, հետո հոգնեցին, հասկացան երևի, որ չեն տեսնելու ու քնեցին։ Չէ, ես շատ խելացի երեխա եմ, որոշեցի, որ ճիշտը չտեսնելն է, դրան։ Գարնիկ ձեզ մոտ, օրինակ, մանուկ կա հասակում հիշողությունները եւ հիմա արդեն ձմեր պապիկի մասին, ինչպես ասեց Աշոտը, պետք է հիշել, որ նաև շատ կարևոր դեր էր կատարում, ասենք, եթե քեզ կելոք պահես, ձմեր պապիկը լավ նվեր ներ կբերի մոտավորապես, ոնց որ մեծ տարիքում կրոնն է, ասենք, քեզ որ լավ պահես, հետո երկնքի ձմեր պապիկը քեզ լավ կվարձատրի։ Մեր լավագույն առասպելաբաններից մեկը, Ջոզեֆ Քյամբելը, ասում է, որ դա շատ կարևոր գործառույթ է, ասենք, եթե երեխան 2-3 տարեկան է, պետք է հավատա ձմեր պապիկին, անկախ նրանից տեսնում է, թե չի տեսնում, պետք է հավատա, եթե չի հավատում, ուրեմն խնդիր ունի այդ երեխա։ Այո։ Բայց եթե երեխան մեծանում դառնում է 20 տարեկան, կարծում է, որ Մերսեդեսը էլի ձմեր պապիկն է վերել, էլի խնդիր ունի։ Համահունչ լինեմ մեր ցանկություններն ու սպասումները։ Շուշա։ Որպես երեխա հիշում եմ այդ երևակայական աշխարհը, պատկերացնում էի, թե ձմեր պապիկը որտեղից է գալիս, ինչ միջոցներով եւ այլն, եւ ինչպես Աշոտը ասաց, որպես ծնող արդեն ինչ որտեղ դու ես ձմեր պապիկի դերում, նույնիսկ աղջիկս մի անգամ կասկածեց եւ հարցրեց, կարող է դուք եք, դու ու պապան եք ձմեր պապիկը, բայց ինձ համար հետաքրքիր է, որ այստեղ Միացյալ Նահանգներում մեծանալով, ընտանիք ստեղծելով, աղջիկս միշտ, մեծ աղջիկս սովորել, որ հայախոս ձմեր պապ պիտի լինի, մենք այդպես էինք դասավորել, հա, մի անգամ ինչ-որ ամերիկյան միջավայրում ձմեր պապիկը անգլերեն խոսեց եւ աղջիկս ասաց, «Մամ, ես իսկական ձմեր պապիկ չինք, հայերեն չի խոսում»։ Դա էլ էր, էլի հետաքրքիր, հիմա որպես ծնող դիտել երեխայի։ Ինչալով լրացում անեմ, ասենք, ձմեր պապիկը տարբեր ազգերի մոտ եւ ընդհանրապես Լապլանդիայից է գալիս, չգիտեմ, հյուսիս, ինչ որտեղից բանամ, մի ժամանակ մենք խոսում ենք այն մասին, որ մեր կաղանդ պապիկը գալիս է Արագածից։ Ինչու, որովհետեւ Արագածը ունի 4 գագաթ, 4 գագաթները բանն են, այսպես գարուն, ոչ, տարվա 4 եղանակներն են, 4 տարվա եղանակներն են, մեր կաղանդ պապիկը գալիս է, իհարկե ձմեր գագաթը այնտեղ է ամենաբարձր գագաթը,
երբ կաղանդ պապիկը գալիս է այնտեղից եւ խոսում է իհարկե հայերեն, բայց երբ կաղանդ պապիկը խոսում է հայերեն, բոլոր ազգերը այդ ժամանակ հասկանում են հայերենը։ Այնպես որ մեր կաղանդ պապիկը, այսինքն էլի եկանք այն գաղափարին, որ ձմեր պապը հայ է, բոլորը հայ են եւ բոլորը խոսում են հայերեն։ Որպես լսեցի, որ փոխում են, հիմա ուզում են Արարատից գա։ Ուզում են Արարատից գա։ Հա, դուք նկատի ունեք, որ խնդիրներ կան։ Չէ, մեծ մասսից գա, էլի, ասեմ, ավելի։ Ահա, ո՞նց է, բայց սկզբից պետք է Արագածից, Գագաթից գնա, ուրեմն մասսից։ Ահա, մարդը ուզում է ճամփորդել, ամեն տարի ձայնությունները սկսվում են, այս տարաձայնությունները սկսվում են։ Թող նոյե իջնի Արարատ, ասեմ, ես իմ կարծիքով, ներ կաղան պապիկը, թող Արագածից ոնց է գել ամենց հետո։ Ձմ կաղան պապը կարող է նոյին հյուր գնալ, նոյի հետ միասին խմած գալ, ասես բարձրաբար, նույնիսկ առասպելի իմաստով համաձայն նույնցան չեն գալիս էլի, որ ասում են 5 հոգով 6 երկինք, երկում հայերը, այդպես է, հիմա նորից տարաձայնությունը սկսվեց, քո հիշողության կասել ասա։ Ահա, իմ հիշողության ես հիշում եմ, որ նամակ էի գրում ձմեր պապին եւ շատ անհանգստանում էի փոքր տարիքում տարասխալների համար, կենտադրական սխալների համար, որովհետեւ ինչպես Գառնիկը ասաց, այդպես մտածում էի, որ միայն գերազանցիկ երեխաներին, լավ սովորողներին ձմեր պապը շատ կարգի նվերներ կբերի, այդ պատճառով շատ կարևոր էր, որ ճիշտ գրեի, շատ զգուշ էի գրում, աշխատում էի շատ գեղեցիկ ձևավորել։ Մի բան է փոխվել, որ այսօր նամակ չեմ գրում, բայց մտովի այդպես շարունակում եմ տիեզերք ուղարկել իմ ցանկությունը, թե ինչ եմ սպասում եւ ինչ փոփոխություն եմ ուզում։ Խոսեցինք այն մասին, որ շատ կարևոր է հրաշքին հավատալը, այ Գառնիկին եմ ուզում հարցս ուղղել։ Իսկապես, ասենք, այդ տարիքում հեքիաթները չափազանց կարևոր են, ասացիք, որ միջև 3 տարեկան, եւ մեր հեքիաթները հրաշք, ասենք, այնտեղ այդ թվերն էլ, հա, 7 տարից այն կողմ գնա մի բան, վեր չգիտեմ ինչ, ինչ բան, եւ ընդհանրապես, ասենք, այդ 3-ը, 7-ը, հա, տարբեր էս հրաշալիքները, հավատալիքները։ Գիտեք, պատասխան մի փոքրիկ բան եմ ուզում ընթերցել, օրինակ Սարգիս Հարությունյանի հայ առասպելաբանության գրքից մի հատված ուզում եմ մեջբերել։ Ըստ հայոց հին հավատալիքների երկինքն ու երկիրը ամուսիններ են։ Երկինքը հայրն է, երկիրը մայրը, նրանց միջև երկնային ծիրանի ծովն է, երկինքը բաժանվում է 7 հարկերի՝ երկրի մակերևույթի, ամպերի, լուսնի, արեգակի, աստղերի, հրեշտակների եւ սրբերի կայանի, իսկ ամենաբերևում լուսեղեն աստու աթոռն է։ Երկիրն էլ իր հերթին ունի 7 հարկեր, որոնք վար են իջնում, դրանք են գետինք, դժոխք, քսանդարամետք, տարտարոս, գեհեն, անդունք, յանատակ։ Ոչ միայն մեր առասպելաբանությունը, ընդհանրապես ցանկացած մեր շրջանը, հա, որ վերցնենք բանահյուսությունը, այդ փոխանցելը Բերնեբերան, այ այդ հրաշալիքները, այդ խորուրդը շատ կարևոր է, որ ազգերն ու ժողովուրդները ունենան։ Եվ ինչու է կարևոր։ Այդ առասպելների հետ կապված հրաշալիքները, սովորությունները, տոները եւ այլն, դրանք հենց որոշում են ազգը, պաստորը, որովհետև նայեք, նույնիսկ մենք հիմա, ասենք, 4-րդ դարից քրիստոնյա ենք, բայց մեր քրիստոնեական եկեղեցու տոների երևի մեծ մասը, երևի 90% գալիս են հեթանոսական, ասենք, նախաքրիստոնեական շրջանից, չնայած քրիստոնեացվել են, ասենք, նոր բովանդակություն են հաղորդել, բայց նրանց էությունը գալիս, այսինքն ժողովուրդը այդ բաները չի թողնում, չի դավաճանում, եւ եկեղեցին շատ լավ հասկանալով այդ ամեն ինչը քրիստոնեացրեց։ Եվ ինչքան որ իհարկե լավ կլինի նաև պահպանել նաև հին իմաստը, ասենք շատ տոներ կան, որոնք ժողովուրդը շատերը չգիտեն, որ դրա պատմությունը ավելի վաղուց է գալիս, որովհետև դա կապում է քո արմատներին։ Այնպես ինչպես նավասարդը օրինակ ամրանը, միևնույնն է, ժողովուրդը շարունակում է տոնել, չի հրաժարվում այդ տոնից։ Ամսի 21-ը գիշերային բանն է, ձմերային արևադարձ է։ Այս հին տոները հասկանալու համար կարևոր է, որ տարվա 4 այդ կարևոր օրերը, եթե հասկանանք, հիմնականում բոլոր տոները պտտվում են դրանց շուրջը, ասենք ձմերայինը, ամառային արևադարձը եւ երկու գիշերահավասները՝ մարտին եւ ուրեմն սեպտեմբերին։ Դրանք բոլորը նշում են բնության վերածնունդը, ասենք ձմրանը համարվում էր արևի մեռնելը եւ հարություն առնելը, այդտեղից գալիս էր նաեւ բոլոր տոները եւ Քրիսմսը, որ ասենք տոնում են կաթոլիկ աշխարհում, եւ նաեւ մեր նոր տարին, պաստորեն, մենք նույնպես տոնել ենք
գարնանային գիշերը հավասարին, որովհետև բնության զարթունքի հետ էր կապվում։ Հունվարի 13-ը, այսինքն։ Չէ, դա 5 տոմարը բամանները, մարտիքսան։ Հունվարի 13-ը հետարքիրա, որ ոչ մի կապ չունի մեզ հետ։ Ասենք դրա տոնելը համարված ծյուրի մացություն է, չէ, մենք… Դա ուրացուցային խնդիր է։ Ուրացուցայինը, այո, հունվարի 1-ին էր, բայց քանի որ հետագայում փոխեցին, ասենք, օրացույցը Ռուսաստանում, գիտե Գրիգորյան օրացույցը այնպես է, որ 13 օր հետ ընկավ, այսինքն մենք որևէ իմաստ չկա դրա մեջ, որ տոնենք ամսի 13-ը որպես 5 նոր տարի, 5 նոր տարի չի, նոր տարի միշտ եղել է հունվարի 1-ին, եթե 5 նոր տարի տոնենք, պետք է մարտին տոնենք, կամ ըստ որոշ հին ավանդությունների օգոստոսի, օգոստոսին նավասարդը, ոմանք ասում են նավասարդը մարտին է եղել նաև, մի քիչ բայց այս հրաշքների եւ առասպելների կարեւորության մասին ես էլ էի ուզում ասել, որ ամեն ժողովուրդ պիտի ինչ-որ ձևով բացատրել իրենց գոյությունը, ինչպես, որտեղից եւ դեպի ուր։ Եվ այդ առասպելներն են, որ այդ ժողովրդի, որ անգլերենով ասում են narrative, հա, ժողովրդի պատմությունն են կազմում, թե մենք ով ենք, որտեղից են գալիս, ինչու ենք այստեղ, ամեն ժողովուրդ ինչ-որ միջոց է փնտրել, որ բացատրի իրենց էությունը, իրենց գոյությունը, եւ հենց այդ հեքիաթներն են, այդ առասպելներն են, որ դրանք բացատրում են, հասկանալի են դարձնում կամ նույնիսկ անհասկանալի, բայց ինչ-որ ձևով ներկայացնում են։ Իտե պես վերջերս մի բան էի մտածում, որ հիշելով այդ իմ մանկական հա հեքիաթները, որոնք կարդացել եմ, ասենք Աղայան, Ավետիք Իսահակյան, Թումանյան եւ այլն, դրանք որպես կանոն այսպես հաստափոր գրքեր էին, որոնք բացարձակ նկարազարդ չէին, միայն տեքստեր էին հիմնականում, բայց միևնույնն է, երբ դու սկսում էիր կարդալ, այդ պատկերավոր աշխարհը գալիս էր աչքիդ առաջ, այդ հրաշքները, հազարան բլբուլ է եւ այլն եւ այլն, ինքը նյութը այդ ամբողջ ծրիչքը ապահովում։ Այսօր ասենք գրքերը շատ ավելի այդպես մանկական պատկերազարդ են, նկարները, ամեն ինչը կա, բայց մի տեսակ երևակայությանը կարծես թե տարածք չի մնում, ոնց որ այսպես հեղինակը ուղղորդում է, թե ինչ ուղղությամբ մտածել դեպի ուր գնալ։ Մենք ավելի շատ մի տեսակ սենց հին ինչ-որ կարծես պահոց էինք բացում և հայտնվում էինք այդտեղ նստած ու սկսում էինք ուսումնասիրել աշխարհը, այդտեղ թաքնված գաղտնագրություն կար այդ ամեն ինչում, թե չկար։ Շատ ներողություն, ինձ թույլ չտվեցիք հեքիաթներից խոսել։ Հեքիաթների համար եմ ուզում ասել, այո, շատ հաճախ ասում են փոքրիկների համար եւ այլն եւ այլն, բայց քանի որ ես շատ լավ վարպետներ եմ ունեցել եւ այդ վարպետների հետ երբ որ մենք խոսում ենք հեքիաթի մասին մասնավորապես, միշտ բոլորը, որքան ավելի մարդը տարողունակ էր իր մտածել մտածելու ունակություններով, անկան ասում էր, իսկ ով ասել, որ հեքիաթները փոքրիկների համար են միայն, հեքիաթները փոքրիկների եւ մեծիկների, առավել եւս մեծիկների համար են։ Ես համաձայն եմ այդ ֆորմուլային, որովհետեւ վայն մարդուն, ով որ իր երեխային հեքիաթներ չկարդաց, վայն երեխային, որը կմեծանա ու իր երեխայի համար չի կարդա, եւ վայն նրան, ով որ հեքիաթը հենց այնպես ընդունում է որպես հեքիաթ։ Հեքիաթը դա ստեղծագործություն եւ ուղեղի շարժ նշանակություն ունեցող հսկայական գրական ավանդն է մեր հների, որոնք ճանել են ձեր ասածի նման իմանալ, ով են իրենք, որտեղից են եկել, վերջապես ինչ է, հա, էպոս, էպոսը, դե վերջապես հեքիաթա, չէ, բայց ինչի վրա են հիմնվել, ինչ տեսել եմ, այդ ուզում եմ պատմեմ, ինչ տեսել եմ, հերոսացնում եմ, որովհետև ազգը չի կարա ոչ հերոս լինի, ընդ որում բոլոր ազգերը, երևի բոլորը հերոս են, պարզապես մեկը մի քիչ ավելի կոլոտ հերոս է, մեկը մի քիչ ավելի բոյով հերոս է, բան, եւ այդ փնտրտուքը բերում է եւ հեքիաթի ստեղծմանը եւ իհարկե ֆունդամենտալ էպոս։ Եվ ի պատիվ մեր ազգի մենք ունենք էպոս, որովհետեւ ոչ բոլոր ազգերը ունեն էպոս, իսկապես դա բացառիկ գանձարան է, որ տրված է մեր ազգին, եւ ահա էպոսի, էպոսի հետ կապված շատ լավ նշեց ուրեմն Աշոտը, որ հեքիաթները ամեն դեպքում պետք է հիշել, որ ոչ մի հեքիաթ երեխաների համար չի, այո, հեքիաթները հիմնականում մեծերի համար են, դաստիարակչական կամ զվարճալի նպատակներով ստեղծված։ Հիշենք, ասենք, մեր Լորեցի Սակոն, երբ մենակ էր մնացել, հիշեց տատի հեքիաթները, քելագարվեց, որովհետև մեկ-մեկ երեխաները չեն հասկանում, եթե տատիկ ասում են, հասկանում են բարի, չէ, հանկարծ տատի հեքիաթները հիշեց, քելագարվեց, որը պետք է բացատրես, որ խնդիրն այն էր, որ հեքիաթները 19-րդ դարում երևի հեքիաթները սկսեցին ադապտացնել երեխաների համար եւ այլն, բայց այդտեղ շատ կարեւոր է նաեւ էպոսի դերը,
Էպոսը ազգային հիմքն է, մեր ողնաշարը, ասենքն ազգը դրա շուրջն է ձևավորվում եւ մենք բախտավոր ենք, որ էպոս ունենք եւ այդ էպոսը պահպանվել է, որը հրաշքի պես մի բան է, առանց կներեք, առանց գրի առնելու այդքան ուրեմն դարեր շարունակ ժողովուրդը պահպանել է այդ էպոսը։ Եվ շատ կարևորը, որ այդ էպոսը երեխաներին ներկայացնեն, մոտավորապես ինչպես ասենք Աստվածաշունչը, ինչպես են անում փոքրիկների համար, որտեղ Աստվածաշունչը չես ներկայացնում երեխաներին։ Նույն է էպոսը, պետք է ունենա տարբեր մեկնաբանություններ, տարբեր տարիքային ուրեմն խմբերի համար եւ լինի պարտադիր դպրոցներին։ Այսինքն ես ներողություն եմ խնդրում, որովհետեւ շատ կարևոր բանի մասին են խոսում, ես կուզենամ, որ բոլորը լսեն հեքիաթ նույնիսկ, նաեւ զուգահեռ տանելու էպոսի հետ։ Փոքր ժամանակ երբ որ պատմում են, այո, դու ընկալում ես որպես հեքիաթ, այն որ դուրս բացվեց բան, այսինքն իրական եւ գործնական ինչ որ տարածք է, որտեղ ինչ որ բաներ են տեղի ունենում, նույնիսկ հրաշքը։ Երբ որ մեծանում ես, աստիճանաբար սկսում ես նրա միտքը քաղել այնտեղից, իսկ սրա համար մարդը պետք է ապրեր կարգին կյանք, կարգին մարդ դառնար, որպեսզի հասկանար, բայց վերջապես ես հեքիաթը ինչի համար է գրված։ Այս գաղտնիքները ես կարծում եմ բոլոր հեքիաթները ունեն եւ փարգասում ունեն։ Այսինքն այդ թաքնագրված իմաստնությունը մեջ է կա։ Աստվածաշունչ վերջապես առակների ժողովածու է, հա, պատմություն, որը որ պատմում են ինչ որ մարդիկ, բայց պատմությունները դրանով չեն արժեքավոր։ Ինչի համար են գրված, վերջապես խորքային մեկնաբանությունը դեպի ուր է տանում, ասելիքը որն է, ինչի համար, հանուն ինչի, ամբողջը այդտեղ կա։ Եվ ոչ միայն նյութը, այլ մատուցման ձևը, դե մենք գիտենք, որ հեքիաթասասները, հա, ժամանակին այդպես գյուղի մեծերը իրենք եկել են, նստել են, հետո իրենց շուրջը հավաքվել են եւ այդպես թատրոնը սկսվել է, այսպես, որովհետեւ մի անգամ փոքր ժամանակ է, շատ լավ հիշում եմ, մի գյուղում հայտնվեցինք, որտեղ մի ծերունի կար, որը որ ասում էին, սա հենց հեքիաթասածը։ Դե հիմա իմ պապիկը, տատիկը ինձ կարդացել էին պապիկները, տատիկները, իրանցից լավ հեքիաթասաս չկար։ Եկավ մի բիձուկ, նստեց ու ասեց, կեղի, չեղի, բան, չգիտեմ ինչ, բաման, ու եկավ, առավ չոնգուրն ու ասեց, այ բալամ, որտեղից ես եկել, հիմա որ եկա ես քեզ պիտի պատմեմ, այսինքն երկելով, բանու, մի հեքիաթասաս էր, որի նմանը ես այո չէի տեսել, հեքիաթ էր, բայց ես հեքիաթը իմ մեջ արթնացրեց ավելի հաղորդակցվել, հա, այս մարդը հեքիաթասաց ասելով իրան քաշում էր իրանով, ինչ ուզեր հետս կաներ։ Էպոսը նույնպես կնես այդպես են ներկայացվում։ Այո, էպոսը երկով, բանով, երկով մարդիկ բարել են, շոու կամ ամում են շոու կան։ Իդեպ մանկական գրականության մասին, որ դուք խոսում եք, վերջերս ինչ որ մի բան էի կարդում, կարծեմ New York Times-ում, որ խոսում էր, որ մանկական գրականությունը գրականություն է եւ մանկական գրականությունը այնքանով է հզոր, որ դա թե մանուկ թե մեծ պիտի ընկալվի։ Այսինքն, երբեմն մտածում ենք մանկական գրականություն պատկերազարդ ինչ որ պարզ պրիմիտիվ մի բան, բայց լրիվ հակառակն է։ Լրիվ եւ այս հեքիաթասացի մասին, որ խոսում եք, չգիտեմ Անահիտ Սարգսյանին, եթե բախտ ունեցել եք տեսնել, վերջերս Սփյուռքահայ դպրոցների տնօրենների հետ աշխատանոց էին կազմակերպել եւ Անահիտ Սարգսյանին հրավիրեցինք, որ հեքիաթ պատմի տնօրենների համար, որ տնօրենները հիշեն, թե ինչ է նշանակում մանուկ լինել, այդ երևակայական աշխարհի մեջ մտնել եւ նաեւ չափահաս տարիքում մոտենալ դրան, շփվել դրա հետ եւ հասկանալ։ Կարծում եմ այդ ստեղծագործելու առաջին փորձը հենց հայրիկներն ու մայրիկներն են անում իրենց երեխաների հետ, երբ իրենք դառնում են հեքիաթասաց, ինչ որ բան են պատմում փոքրիկին եւ փոքրիկը կլանված, այսպես շատ ու շատ իր լսում է այդ ամենը, այսինքն այդ փոքրիկ արարչագործությունը, հա, այսպես ասեմ, իրենք Սակոյի տատիկի պես չփոխվի։ Պատմել են կա պատմում։ Հա, որ դրանից հետո չխենթանան, բայց եթե լավ իմաստով խենթ լինեն, մի քիչ երևի այդ էլ առաստաբեր։ Ես ասում եմ ծռեր, առանցել ենք մի քիչ ծուռենք, բայց պետք չի վախենալ այդ ծռությունից, որի մասին որ խոսում է, երբ Դավիթին ասում ենք, դե գնա անասունը տուն բեր գնում, ինչ պատահումա ձեր տակ դերում։ Սա լավ բանակախնը գրված, բայց ասում երեխայա, երեխություն չես պահանջում, որ գառը ու ոչխարը ու առյուծը զատի իրարից, ասելս ճիշտ պտի ասես երեխուն, ինչ պտի բերի, որտեղից պտի բերի, ինչի համար պտի բերի, այսինքն այնտեղ թաքնված շատ հզոր բաներ կան, էպոսը հեքիաթ է, այս խելացիկների համար։
Այստեղ մի հետաքրքիր ավանդույթ կա, ամեն տարի ամանորյա ֆիլմեր են ամերիկացիները ցուցադրում, հա, այս շրջանում, եւ կարծես այդ շունչը ուզում են այսպես արվեստի միջոցով իրենց ունեցած արվեստի ապահովել։ Այ մենք հայերս ինչ կարող ենք երեխաներին այս ընթացքում մատուցել, ինչ ֆիլմեր նայենք, ինչ հեքիաթներ պատմենք, ո՞ց է, դուք ունեք լավ օրինակներ։ Ես օրինակ իմ ընկերների հետ հիմա հայկական ֆիլմերի երեկոներ ենք ուզում կազմակերպել, եւ այսպես նույնպես մեզ համար որպես ուղեցուց լավ առաջարկներ կարող են լինել ձեր ասած։ Օրինակ ինչ ամանորյա, ինչ կարդալ, ինչ նայել, ինչ դիտել այս օրերին։ Շատ բարդ հարց է, որովհետեւ ես կարծում եմ այստեղ մենք այդ դեպքում թե ինչի համար որպեսի ձեռնարկ դառնա դա շատ լայնածավալը, այն ինչ որ կարող ենք առաջարկել։ Կարդալ է պետք ընդհանրապես, ոչ թե ինչ-որ տոնական օրերին հատուկ առիթներով կամ բան, այլ ընդհանրապես ամբողջ կյանքի ընթացքում սովորելը պետք ոչ վերջին շունչը, որպեսզի այդ տոների օրերին հավաքների ժամանակ հաղորդակցման շարքը ու շղթան լինի ոչ թե ստվար թղթի նման բարակ, այսպես, այլ ավելի խորունգ, ու այդ դեպքում այդքան էլ կարիքը չլինի ասել ինչ մուլտիպլիկացիոն ֆիլմեր նայեք, ինչ ֆիլմեր նայեք, ու ինչ բան, դուք կողմնորոշվեք։ Մանավանդ հեքիաթների իմաստով մենք իսկապես հարուստ գրականություն ունենք, մի քանի հեղինակներին ես ասացի, ահա։ Հարուստ, հիմա նորից էպոսին, ասենք, անդադառնա, որ ասացի, ընդերցենք կարևորը, հարուստ ունենք, բայց տեսեք խնդիրը որն է, հիմա շատերը ինձ հետ համաձայն չեն, բայց ես համոզված եմ դրանում, նայեք, մենք ունենք էպոսի 150-160 տարբերակ, դրանք բոլորը գրի են առնվել, բարբարային տարբերակներն են, համահավաք տեքստը նույնպես բարբարային ուրեմն տարբերակ է։ Ամբողջ քննությունն այն է, որ շատերը չեն հասկանում։ Հիմա նաև այստեղ մեր երեխաները, եթե ես իրենց ասեմ գնացեք էպոսից, ես ինչ հատված կարդացեք, չեն հասկանա, նույնիսկ Հայաստանում շատերը չեն հասկանա, եթե բարբարային շատ այդ ձևերին ծանոթ չեն։ Այո։ Ինձ համար միջև հիմա զարմանալի է կամ ասենք ցանկալի է, որպեսզի էպոսը չափսեմ թարգմանեն, բայց փոխել գրական արևելահայերենին։ Ի դեպ, այս անում էին այս Հայաստանում, մի քանի ուրեմն գլուխներ արեցին, հետո դադարեցվեց, հենց երեխաների համար նկարազարդ գրքեր էին, եւ էպոսը ուրեմն մատչելի լեզվով ներկայացված էր, եւ երեխաները որ կարող էին նկարել։ Բայց դա շատ կարեւոր է, որովհետեւ շատերը ասում են համ ու հոտը դրա մեջ է, հասկանում ենք դրա մեջ է, բայց հիմա այսօրվա մարդը չի հասկանում այդ լեզուն, եւ դա շատ կարեւոր է, որ հասկանա, եւ հետագայում, որ ասենք մուլտիկ նկարվի կամ եւ այլն էպոսի մոտիվներով, պետք է լինի գրական լեզվով։ Ես համաձայն եմ, հենց դա է պատճառը, որ ավելի շատ ես էլ նշում էի, ասենք Աղայան, Իսահակյան, Ստեփան Զորյան եւ այլն, բայց էպոսը ինչ որոշակի տարիքից հետո ասենք արդեն հասունանում ես եւ նոր սկսում ես ուսումնասիրել, հա, ճարահատյալ, բայց այո, այո, դրան ավելացնեմ, որ սփյուռքային համատեքստում այսպիսի խնդիր կա, մտահոգություն, որ քանի որ երեխաները շատ լավ չեն տիրապետում հայերենին, ուրեմն ծնողները չգիտեն, մատչելիության հարց կա, գրականության, հեքիաթի, բայց ես պիտի պնդեի, որ երեխաները անկախ նրանից միա լեզու են, թե երկլեզու հայրենիքում են ապրում, թե սփյուռքում, շատ հանգիստ են շփոթմունքի մեջ լինելու, այսինքն երեխան ծնված օրվանից շատ բաներ չի հասկանում, եւ դա բնական երևույթ է։ Դա մենք ենք չափահասի հայացքներով փորձում հասկանալ, երեխան մեծ երևակայություն ունի, մեծ հնարավորություն ունի, ճկունություն ունի, դա պետք չի երեխայի տեղ որոշել ինքը կհասկանա թե չէ, մեզնից որպես ծնող գնում է մատուցել, առիթը տալ, որ երեխան շփվի, դա գրականություն կլինի, հեքիաթ կլինի, մուլտֆիլմ կլինի, ես ամեն տարի իմ ընկերներին, իմ բարեկամներին գիրք եմ նվիրում եւ վստահ եմ, որ իրենց ոչ նախընտրած նվերն է, այսինքն ես մեծ ջանք եմ թափում, ժամանակ եմ դնում, գիրք եմ ընտրում, միգուցե ծնողի կողմից էլ դա լավ չի դիտվում, երևի կնախընտրեին ես խաղալիք նվիրեի, բայց ես ուզում եմ այդ երեխան իմանա, որ հայատար գիրք կա, մի օր միգուցե նույնիսկ առանց ծնողի ուղղությամբ այդ երեխան կգնա, կվերցնի, կբացի, կշփվի դրա հետ։
Իսկապես չափազանց կարևոր է եւ կարևոր է նաեւ այն իմաստով, օրինակ ես իմ զգացողություններն եմ հիշում, ասենք այդ արթարության հաղթանակը, որ հեքիաթներում կա, հա, այդ տարիքում է ձևավորվում եւ մի տեսակ դու հետո քո ամբողջ կյանքի ընթացքում սպասում ես արթարության հաղթանակին, որ կամ էլ ես անում, որ արթարությունը, հա, որովհետեւ ասենք ազնվությունը պիտի գնահատվի, որտեղ խելացին ի վերջո պիտի հաղթանակի եւ այլն եւ այլն։ Այսինքն ուրիշ բան ասեմ, ասենք էպոսին կապած ժամանակակից ամերիկյան մշակույթում, եթե նայեք, շատ մեծ ուշադրություն է դարձվում աղջիկների դաստիարակությանը, որպես ազատագրվել։ Այս վերջի շրջանում նույնիսկ սկսեցին բոլոր ֆիլմերը, որտեղ հերոսները տղաներ են, նորից նկարահանում են, որտեղ հերոսները աղջիկներ են, որպես աղջիկներին ասպետի դերն էլ փոխարինվում է։ Եթե մեր էպոսը կարդանք, մեր էպոսում կտեսնենք, որ այդպեսի խնդիր չկա, կանայք եւ տղամարդիկ հիմնականում հավասար են, կանայք էլ կռվում են, այսինքն եւ գոհարն է կռվում եւ խանդուտն է կռվում, այսինքն նրանք ազատ էին եւ նույնիսկ ընտրության հարցում երբ գալիս էր, հրաշալի օրինակ կա, երբ Սանասարը ազատում է Դեղձունին, որ բոլոր պայմանները կատարում է, շատ դժվար, վերջը հայրելի չի համաձայնվում, քաջանց թագավորը փախցնում է Դեղձունին, բայց ճանապարհին հանդիպում են այդ 40 ասպետներին, որոնք կախարդվել էին, քարացել էին, քանի որ Դեղձունը նաև կախարդ էր։ Սանասարը չի ծիծաղում դրանց վրա, որ դուք եկաք, չկարողացաք, ես կարողացա։ Դակառակը Դեղձունին ասում է բոլորին վերադարձրու նրանց երիտասարդությունը, որտեղ նրանք ճիշտ է պարտվել են, բայց նրանք նույնպես հերոս են, քանի որ եկել են, որպեսզի քեզ համար կրվեն։ Դեղձունը վերադարձնում է, նրանից հետո էլի Սանասարը չի բավարարվում, բոլորին շարք է կանգնեցնում, ինքն էլ կանգնում է կողքը, ասում է՝ «Միայն որ ես քո հոր պայմանները կատարել եմ, չի նշանակում դու ինձ հետ պիտի ամուսնանաս»։ Միգուցե դու չես ուզում ինձ հետ ամուսնանալ, նրանցից որևէ մեկին ես ուզում, ինքը կընտրի։ Եվ Դեղձունը ուրեմն 3 անգամ ստիպում է, որ ընտրություն անի, եւ 3 անգամ ընտրում է Սանասարին։ Այսինքն, եթե մենք այսպես դասեր, որտեղ հետագայում մենք շրջապատվեցինք մուսուլմանական երկրներով, իսկ մուսուլմանական գաղափարախոսության մեջ, գիտեք, արդեն ընտանեկան հարաբերությունները փոխվեցին, կանանց դիրքը փոխվեց, եւ աստորեն հիմա փորձում են վերականգնել այն, ինչ որ առաջ շատ լավ ունեցել են։ Գուցե հենց այդ ներքին անհամաձայնությունը հենց այդ պատճառով է, որովհետեւ մենք բնազդով մեր ակունքը ճիշտ զգում եւ ընկալում ենք, եւ այդ մեր այս տասնամյակների ընթացքում պարտադրված բաները այդուհանդերձ այդքան էլ մերը չեն դառնում, որովհետեւ մենք միշտ մեր ներքին ձայնով, չգիտեմ, արյան բնազդով ասեմ, թե ինչով ասեմ, կարծես հիշում ենք մենք ինչ ազգ ենք, ուր ենք, որտեղից ենք եկել եւ ուր ենք գնում։ Մենք կարող ենք շատ երկար խոսել, բայց ցավոք սրտի մեր ժամանակը սպառվեց։ Ես չեմ ասում, որ տարվա ժամանակ, որ տարի, ինչ ժամանակ, ինչ սպառվել։ Այն աստիճանի հրաշագործ չենք, որ կարողանանք հեռուստահաղորդման ժամանակը այսպես երկարացնել, բայց 2020-ի համար այսպես կարճ ցանկություններ, ինչ որ բաներ ուղարկենք տիեզերք, հիմա դրական էներգիա, գուցե մեր երկրի համար շատ այսպես արագորեն հետաքրքիր բաներ տեղի ունենան։ Ո՞վ է ուզում Շուշանից սկսենք այս անգամ։ Ստեղծագործ նոր ուժ տիրոջ կարգավիճակում։ Կարնիկ։ Ես հիշեցի, եթե մաղթանք պետք է ասվի, հիշեցի մեր լավ բանաստեղծներից մեկի շատ հայտնի բանաստեղծությունը, Կաղանդի ծառը։ Փորձեմ ասեմ, ասենք Զարատի Կաղանդի ծառը, գիտեք, մեր հին հայերեն, այո, այսինքն տոնածառը, ասում է, Կաղանդի ծառը շտկելու համար երկու բան պետք է, նախ ծառը եւ հետո զարդեր ծառի վրա։ Կաղանդի ծառը շտկելու համար երեք բան պետք է, եւ ծառեն, զարդեն, զատ, հավատքը, գալիք աղբոր օրերով։ Կաղանդի ծառը շտկելու համար մեկ բան կպավե, եւ ոչ ծառ, ոչ էլ զարդ, ադիկա խիճերն ադամանդ կարծող միամիտ հոգվույս բարի խապկանքն է։ Կաղանդի ծառը շտկելու համար արդեն պատրանքը լրիվ կբավե, բարի տարի ձեզ եւ բարի պատրանք։ Նայեք, հրաշալի, չէ՞, ֆանտաստիկ։ Բայց հերթահասավ ինձ, ես էլ ասեմ։ Սիրելիներս, անպայման հեքիաթներ կարդացեք, անպայման իմացեք ձեր պատմությունը, հեքիաթները ձեր ազգի մասին, որը որ էպոս է, անպայման ունեցեք երևակայություն, անպայման մյուսի պատմած հեքիաթի վրա փորձեք գտնել իմաստը, որը որ դրվել է այդ հեքիաթի մեջ։ Ու ինձ թվում է, եթե նման ձևով մենք մոտենանք կյանքին, մեծիկներիս համար հեքիաթը դառնա կարևոր։ Շատ ու շատ հարցեր մենք ավելի մարդկային օրենքը լուծենք,
ավելի պայծառ ձևի մեջ կլուծենք, թշնամիներ կհաղթենք եւ փոքրիկ բանաստեղծություն, որը ես չգիտեմ ինչ որ ժամանակ եմ գրել, ասում են առաջ է գնում մանկությունը, խավարն է ճեղքում գիտության լույսով, փերիներ չկան եւ դևեր չկան, բոլորը պնդում են, իսկ ես ափսոսում, որ չկա այն հասկան, որին կհաղթեմ։ Այո, պետք է լինի երևակայության մեջ մի հասկա, որին ցանկացած մեկը երեխա, աղջիկ թե տղա, պետք է հաղթի։ Իսկ դա կյանքն է, կյանքի հաղթահարման, իմաստուն ձևով հաղթահարման դևն է, որը կարա ունենա միլիոնավոր դրսևորումներ, կարդացեք հեքիաթներ։ Այս կախարդական ցանկություններից, բարեմաղթանքներից հետո մեզ մնում է միայն շնորհակալություն հայտնել եւ շնորհավորել ձեզ գալիք տոների կապակցությամբ։ Եվ ես հիշեցնեմ, որ այսօր մեզ հյուր էին Աշոտ Ադամյանը, Գառնիկ Սահակյանը եւ Շուշան Կարապետյանը։ Իսկ ես հիշեցնեմ, որ հաղորդումը վարում էին Արմենե Գեղամյանը եւ Գոհար Ադամյանը։ Հաջողություն։ Մի րոպե, մի րոպե։ Նախ ինչ հաջողություն։ Ես վրթոված եմ, որապես վիրավորված, որովհետեւ կարծեմ ամանոր է, չէ՞։ Այո։ Բայց եթե ամանոր է, առանց ամանորը շնորհավորելու ինչ հաջողություն։ Դե դեռ օրեր կան, այսօր 27-ն է, դրա համար մի բաց խնդիր չի, այո, կանգնած ենք շեմին, հա, գալիս է, շրընդալից գալիս է, հետևից է սուրբ ծնունդը, ուստի միասին, ուրեմն, շնորհավոր ամանոր, ամանորն էլ օյով կլոր օյով չէ, ոյով, ոյով, ամանոր, նոր տարի, այո, աման օր չի լինում, լինում է ամա նոր։ Շնորհավոր։ Շնորհավոր։ Շնորհավոր։